Շատ սիրելի բաժանորդներ, դուք գտնվում եք Վստե TV ալիքում։ Մենք այսօր, ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, այս ինչ եմ անում, խաղում ենք Minecraft։ Հա, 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 ճիշտ լսեցիք, խաղում ենք Minecraft ու այսօր մենք աշխատանքի չենք երթալու։ Բա ինչ ենք անելու։ Սա սովորական օր չի լինելու, ժողովուրդ ջան։ Եթե հիշում եք այն գյուղացու պահով, որ գյուղացին մեր սաղ գյուղ էր, սաղ գյուղ եղածը, դե եկել թալանել էր։ Բայց ես մի հատ լավ բան եմ մտածել ու, ժողովուրդ ջան, կասեմ այն ժամանակ, երբ որ դու դնում ես լայք ու բաժանորդագրվես ալիքին, որովհետև, ժողովուրդ ջան, իմ ալիքի ուղիղ 94%-ը բաժանորդագրված չի իմ ալիքին։ Պատկերացնում եք, այդ ինչ թիվ է, ժողովուրդ ջան։ Եթե դուք տենց շարունակեիք, հիմա 0 հոգի, 0% է թիվը, մենք արդեն, ժողովուրդ ջան, վաղուց 50,000 բաժանորդներ ենք անցել։ Այնպես որ, ժողովուրդ ջան, լայք մենք բաժանորդագրվում ենք։ Ունեք 3 վայրկյան ժամանակ։ 1, 2, 3։ Այսի ուրիշ բան։ Հիմա կասեմ, ժողովուրդ։ Ուրեմն, ժողովուրդ ջան, հեսա ադմինը զանգելու է ինձ ու ես այսօր գնալու եմ, մտնելու եմ հարևան գյուղացու ակաունտը ու պռանկներ անեմ վրեն, ինձ թվում է հարևան գյուղացու վրա մեզ բաներ եմ, բոսեր եմ անելու, որ դաժե հարևան գյուղացուն չի կարող դրա տանկից դուրս գա։ Հեսա ադմինն է կզանգի ու կմիանանք, ժողովուրդ ջան։ Հեսա մի 2 ժամից երևի ադմինը կզանգի։ Սպասեք, էս ով է զանգում։ Սպասեք։ Սվացնենք։ Ալո, ադմին։ Ալո, Վեսե TV։ Ճիշտ է, ժողովուրդ։ Ադմին, այդ բաները սաղ պատրաստ է, որ մի ես պիտի մտնեմ հարևան գյուղացու ակաունտ։ Լոգին, մոգին, այս բաներ։ Հո, հո, սաղ պատրաստ է, հեսա կուղարկեմ քեզ, դրանով կմտնես։ Լավ, լավ եղամ, ադմին ջան։ Ապրես շատ, հաջող։ Քեզ լավ օր։ Քեզ էլ լավ օր, հաջող։ Ողջույն, ժողովուրդ ջան, ոնց որ հասկացաք, ես այդ պարոն լոգինը կուղարկի ու մենք արդեն այս համակարգչի միջոցով կմտնենք մեր հարևան, մեր սիրելի հարևան գյուղացու ակաունտը ու, ժողովուրդ ջան, այս է մեր իրա թրոլինգը մեր կողմից, որ գործել մտնելու ենք հարևան գյուղացու ակաունտը, ջարդելու ենք ու մտնենք։ Ոնց որ հասկացաք էլի, ժողովուրդ ջան, որովհետև ինքը իրեն լավ չի պահել, նենց ա որ դրա համար, ժողովուրդ ջան։ Ու դաժե ներել չպիտի տանենք ոստիկանություն կամ պիտի սպանեի։ Բայց դե չեմ արել։ Ես ուրիշ ձև կպատժեմ իրան իր արարքի համար։ Բայց լավ, ժողովուրդ ջան։ Որոշում, եթե չգիտեք, ադմինի պահով իմ ալիքում վիդեոներ չեն եղել, որովհետև ես ու ադմինը բավականին շատ մոտիկ ընկերներ ենք եղել վաղտին, որ ադմին չէր այն ժամանակ։ Այն ոնց որ ուղարկեց պարոն լոգինը։ Դե քելեք, ահա, всё, ժողովուրդ ջան, սպասեք, ահա, էսե գրենք, ահա, էսե մեկ, երկու, երեք, ահա, всё, էսե գրենք, всё, ժողովուրդ ջան, մնում է այս կնոպկին սեղմենք ու կհայտնվենք մեր սիրելի հարևան գյուղացու ակաունտում։ Վա։ Խորես։ Հայտնվեցինք, ժող, դզեց, всё։ Հիմա ոնց որ տենում ենք, մենք գտնվում ենք հարևան գյուղացու ակաունտում։ Ու ոնց որ հասկացաք, խժալու ենք մեր հարևան գյուղացու վրա։ Էս ինչ է։ Շուտ դուք էլ եք տենում, էս նեզերիտից թուրեսի ապասնի շատ թանկանոց բրոնյա է։ Լավ, մի հատ լույս գցեմ։ Թանկանոց ու էսի, էս ապասնի բրոնյա է, ժողովուրդ ջան։ Եթե մլիցեք քեզ սրանով տենում, կամ մի 5-6 տարի դատեն, եթե չհաստատես, որ դու ես առել, որովհետև դժվար է հաստատել, որովհետև էսի գողացված բրոնյա է հաստատ։ Ու էսի 1000-ից մեկը հանդիպում էս բրոնյան։ Ու էս գլխարկն էլ է 1000-ից, շատ ուժեղ գլխարկ է, շիտ, զենք, ժողովուրդ ջան, ջոգում եք արա, էսի ապասնի զատերա չէ, էս ինչ է արա, էս ինչեր ա պահում մոտը։ Էս ինչ արա, էս ինչ թանկանոց զատ ա։ Ժող, էս հարևան գյուղացուն որ, հարևան գյուղացուն այդքան փող չունե, որ էս զատը դաժե առնի, էս ինչ արա։ Էսի շատ թանկ ա, ժող։ Լավ։ Էս ինչ տենտ ունենա, արա, էսի չէ, էս ինչ է արդեն, ժող։ Լավ։ Ես մի բան գիտեմ, մի բան կանեմ, Մի հատ լավ ձեզ ասեմ, տրոլինգ անում հարևան գյուղացու վրա, ես չես, ես վերջերը։ Մեկս ես մի հատ հագնեմ ժողովուրդ ջան։ Այս ձեռներս պահենք ժողովուրդ, մեկ արա։ Ու սկսենք էսի սենց ան։ Ճիշտ է, հետո կվերականգնենք, ոչինչ ժողովուրդ ջան։ Կարևորը հարևան գյուղացու վրա կգցենք, որովհետև ես չես ինչ որ սենց հարևան գյուղացին սենց բաներ ա մոտը պահում, թող հասկանա ինչ ա նշանակում ուրիշի, սենց ասեմ, չէ, սա լավ չէ։ Կամ մի քիչ ուրիշ տեղը շարենք, որ լինեք նոր տեղափոխեցնեմ։ Հասկացա, սա գյուղացիները հավաքվելու են։ Այս պայթյունները ձենց պատկերացնում եք ժո, ինչա կատարվելու ստես, ինչ հետաքրքիր վիդեո տես։ Բեյդի լորը էս ինչ թույն է, եկեք ստե արա, եկեք ստե ասեմ։ Սե գալիս ենք ստե, ճիշտ է, այս իմ ֆերմանն է, սե տրապասն։ Հեռու ենք գնում, փախնում ենք ուղղակի ստեից ժող, փախնում ենք, նայեք, էս ինչ ձև գմփալ, գմփալ ժող։ Օրա ժող, էս ինչ գմփալ, գմփած։ Լուրջ եմ ասում, արա։ Հարևան գյուղացի, դու մեռար։ Ասինա, ժող, էսա գյուղացիները հավաքվեն։ Մեկը գիտենք, եթե հարևան գյուղացուն լավություն կանեն, չէ՞։ Գյուղացիները էս ոնց հավաքվեք ստե։ Հարևան գյուղացի, կարող ես բացատրես, թե ինչ ա կատարվում։ Գյուղացիներ, հա, ես ամեն ինչը ես եմ արել, պատրաստում ու այդ բանտ նստեմ։ Ես հանձնում եմ բոլորի առաջ, զենքս դաժե սաղ այդ առաջ կանեմ գցեմ։ Ու լավ եմ արել, արել եմ։ Կարամ էտեն դաժե բանտ նստեմ։ Արա, նզակի թափը ոստիկանություն թողը սրան տանեն, արա, էսով, արա, էս ինչ ես արել։ Դու նա պատասխան ես տալու, հեսա վսեին որ ասենք, գլուխը ջարդելու, արա, էս ինչ ես արել, արա։ Ահա, ասում եմ ձեզ փողացիներ։ Այս է։ Սենց ասեն, ոչ ջարդել եմ։ Կարոջի թքած էս քանդում եմ ստե։ Բա ո՞նց անեմ, ջան։ Հիշեմ։ Էս հիմա թաթնի ասում, արա։ Էս էս կարım դաժե ստե ջրհորը հարամ անենք, չէ, ժողովուրդ ջան։ Ստե ամեն ինչ անենք, ինչ ուզում ենք անենք մեր համար։ Գա էսի հարևան գյուղացու արա, ակամբնա դզեց արա։ Ինչ է կատարվում ստե արա։ Գալիս ենք ստե, ճիշտ է, գյուղապետներ կես դույց եմ տանը, չի նայեք ինչ եմ անում։ Ու էսի գցում ենք հարևան գյուղացու վրա, պատկերացնում եք, արա։ Սենց վառում ենք ժող, вообще։ Ոչինչ, սաղ կվերականգնենք, արա։ Հենց մի թարգի տանախոսությունները, տան այսը ոստիկանությունը էսա կասի, էս ինչ ես անում։ Ուզում ես քեզ հետ տամ։ Չէ, չէ, չէ։ Ասե, սենց։ Տամ արա։ Ասի, չեն։ Ախ, այ դեբիլ։ Դեբիլը դու ես, արա։ Չնայած դու ով է, էլի մարդ, մի հատ քաչոտ անասում ես։ Կրակեմ։ Արա, ձենքը իջը դու արա, տեսա մոտիկ կտա։ Ախ, արա։ Դուք մեռաք, կարոջ։ Արա, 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 այս ինչ անում, արա։ Շո, սի, սենց ենք անում, հե, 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 հե։ Նայեք, շո, պրոստը նայեք, ուղղակի ստե ինչ կոդ եմ գրում։ Սա հարևան գյուղացու ստեղում սենց շիտերություններ ունի։ Եթե սենց շիտերություններ ունի, ուրեմն պետք է հասկը սենց ձերբակալենք։ 5, 5, չէ, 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 ինչ 5, 10 դաժե, 10, 10, տանետը։ Հարևան գյուղացի ջան, բռնվի։ Գյուղացիներ ջան, բռնվեք։ Արա փաստորեն աշխատեց, արա էս։ Լավ, ժողովուրդ ջան, կարոչի, հետո սա ամեն ինչը կվերականգնենք։ Չի տեր ա լրիվ, արա էս հարևան գյուղացին։ Ախ, արա էս ինչ եղավ, արա։ Հարևան գյուղացի, դու պատասխան ես տալու։ Գյուղացիներին խփենք։ Ախ, ոտս, ախ, չեմ կարող։ Հենց մի արեսում կա դու քայլը չանես, արա։ Ախ, ոտս։ Չնայած ոնց կտրուկ քայլը չանում։ Ասես է։ Դու թքիր, արա։ Ահ, ժողովուրդ, լավ չէ։ Չնայած ինչը լավ չէ։ Ոտիս խի չխփեիք։ Արա ոտս սաղարա, էս ինչ արիք։ Չնայած ոտս պաշտպանված էր, է։ Սի փրկել ա, ջան, արա։ Արա, այ համբալներ։ Ա, Երեք արա։ Արա, էս ինչ թույն, արա, էս ինչ ֆորմատով վիդեո եղավ, արա։ Ախ, հե, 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 հե։ Աս։ Լավ, էս բրոնին հանում, կարոչի։ Դե խփեք, արա։ Ախ, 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 էս ինչ ա կատարվում։ Չէ, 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 չէ։ Չէ, չէ, շող, չէ, չէ, չէ։ Շող, չէ, չէ։ Արա, կեսավանս հետ ա պետք։ Չէ, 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 արա։ Կեն, արա, տես, ոնց ես վարվում ես, ոնց որ վարվում ես, տենց ես ստացի, արա։ Ասում ոնց նորից եկա բաբա, քեզ կտանեմ։ Լավ, լավ, գյուղացիներ ջան, շատ-շատ կներեք, ես ընդունում եմ իմ մեղքը։ Ու կեթամ, ու պատրաստեմ ցեման նստեմ։ Ես էլ գամ ես։ Ժողովուրդ, արա, էս ինչ ա կատարվում, վայ, ժողովուրդ ջան, ժողովուրդ։ Դուք էլ տեղակ ես, հարևան գյուղացին լրիվ թքեց, արա։ Հարևան գյուղացուն ցեմա դատում են։ Դզից արա։ Դե սպասեք, ժողովուրդ ջան։ Էս սենց անեմ։ Ու իսկական ձևով արդեն ասեմ, հաջողություն, արդեն շատ ներվիներ է։ Ժողովուրդ, ոչ մեզ հարևան գյուղացուն էսա ձերբակալում են, էսա ակամն։ Լավ, ժողովուրդ ջան։ Այս ամեն ինչը մենք իսկականից կվերականգնենք սա, ժողովուրդ ջան։ Դե դուք էլ դնում ենք լայքեր, այս վիդեոյի տակ բերեք հավաքենք, եթե կարենք 50 լայք բերեք հավաքենք ու բաժանորդագրվում ենք ալիքին, որ շուտ հասնենք 3000 բաժանորդի, ամենաշատը բերեք 10000 բաժանորդ։ Ամենամեծ նպատակը ներկայիս։ Բոլորին հաջողություն։